Դպրոցականների առարկայական օլիմպիադաներից հետո հերթը մարզական խաղերինն է։ Մարտի 19-ին անցկացվեց դպրոցականների բասկետբոլի լիգա մարզական խաղերի մարզային փուլը 5-ից 6-րդ դասարանների թիմերի միջև։ Մասնակցում եմ երրորդ անգամ ու սպասում եմ, որ անպայման մենք կհաղթենք ու հաղթանակով կգնանք։ Համայնքային փուլին մասնակցել է 5-ից 6-րդ դասարաններից 40, 7-ից 9-րդցիներից 60 հավաքական թիմ։ Մարզային փուլին մասնակցելու իրավունք վաստակեց յուրաքանչյուր համայնքից մեկ դպրոց։ Ինձ թվում է մենք կհաղթենք, որովհետև մենք շատ լավ ենք տրամադրված ու մեր թիմում շատ ուժեղ մարդիկ կան։ Առաջին անգամ եմ մասնակցում, 5-րդ դասարան եմ, մի քիչ լարված եմ, վախենում եմ վերջերը 7-րդ, 6-րդ տեղ բռնենք։ Նման մրցաշարերի միջոցով զարգանում են երեխաների արագ կողմնորոշվելու հմտությունը և թիմային մտածողությունը։ Բացի դրանից, նրանք լավ մարզավիճակում են լինում։ Նպատակն է զարգացնել բասկետբոլի մարզաձևը երեխաների միջև, խթանել երեխաների մասսայականությունը սպորտի ընդգրկվածության մեջ, առողջ ապրելակերպի ձևավորումը և հետագայում նաև ինչու չէ լավ մարզիկների հայտնաբերումը Հայաստանի հավաքական թիմում խաղալու համար։ Մարտի 20-ին մրցաշարը կանցկացվի 7-ից 9-րդ դասարանների սովորողների միջև։ Աչքի ընկած թիմերը կարժանանան համապատասխան կարգի գավաթների և հավաստագրերի։ Աննա Մելքումյան, Տիգրան Թումանյան, Սյունիք, լուրեր։